ինչ է երեխու անունը։ Ալյոշա։ Ալյոշան կովի տերն ա։ Քո համար ենք բերել, գիտես չէ՞։ Ասեցին, որ դու լավ անասնապահության լավ բաներ ունես, ջիղ ունես։ Ահա, էս ինչ սիրուն կովիկ ունես դու, Ալյոշա։ Էս ինչ ջահել լավ կով ա։ Ինչ է անունը բա կովի։ Մարալ։ Մարալ, իսկապես Մարալ ա, է կովը։ Իսկապես Մարալ ա։ Մարալ ջան, լավ են քեզ նայելու։ Տես, ողջունում ասում ա, ապրես։ Ձեր անունը ինձ հիշեցրեք։ Անահիտ իմ անունը։ Մեր Անահիտ տատիկն ա, Պառավաքար գյուղում են ապրում, այ այսքան սիրուն գյուղում են ապրում։ Դե բնականաբար դրա համար մեր գեղեցկուն այսքան սիրուն ա մեր բնության պես։ Անահիտ տատիկ ջան, կուզեմ ձեր մասին, ձեր ընտանիքի մասին պատմեք։ Ունեմ 4 թոռնիկ։ Թոռնիկ, Աստված պահի։ Շատ ուրախ եմ, որ սահմանամերձ գյուղում նորաստեղծ ընտանիքները երեխաներ են ունենում, աշխատում են, շատ ողջունելի է։ Աշխատում են, Հա, էսա, տեսա, էս տղեն ամեն ինչը։ Հա։ Խոզիկերը տա, ամեն ինչը սիրում են, երեխեք սիրում են զբաղվեն։ Շատ լավ է։ Ձեր կովը ուղարկել է Էյբիկա միսիոներական ընկերությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Էյբիկա կազմակերպության բոլոր աշխատողներին, ովքեր որ ընդառաջել են, օգնել են մեզ, շատ շնորհակալություն իմ թոռնիկների կողմից, մեր կողմից, բոլորիս կողմից, թող բոլորիդ առողջություն, որ շատ ընտանիքների կարողանաք աջակցել, Շնորհակալ ենք։ օգնություն ցույց տաք։ Շնորհակալ ենք։ Իսկ կաթ սիրում ես, որ սենց հոգատար ես այդ կով։ Ա, դրա համար ես հոգատար, որ քեզ շատ կաթ տա։ Անուշ լինի, անուշ ուտեք, երեխեք ջան, առողջ մեծանաք։ Մենք էլ ենք շնորհակալ մեր Էյբիկային, որ արդեն բազմաթիվ ընտանիքների օգնել են Հայաստանում, աջակցել են, տվել են այդ հույսը, որ արարեն, ստեղծեն, շատացնեն։ Շատանան։ Մի կովը մենք կսարքենք երկուսը, Աստված կարող է տա։ երկուսը սարքենք չորսը։ Աստված տա։ Հաջորդ անգամ գալուց, երբ որ Էյբիկայի թիմին էլ հրավիրեն գան, թող էս գոմը լիքը լինի, իրանք էլ ուրախանան, որ Շնորհակալություն շատ։ Համ էլ մշակող, շատ ուրախացա ձեր համար։ Էս լոլիկ են մշակում, այնտեղ վարունգն ա պահկված։ Շատ-շատ լավ այգի ունեք, շատ ուրախ եմ։ Հաստատ ստեղծող ընտանիք եք էլի, մեկը երկու կդառնա։ Խնձորը, այստեղ արդեն լոլիկ ունենք մի հատ հասած։ Էս իմն ա էլի, ես պիտի տանեմ էս լոլիկը։ Հա՞։ Հա, բա ոնց։ Տարա, ապեր, տանեմ։ Ահա։ Էս էլ իմ վարձքը։